Եթե հիշում եք, ստեղ իմ ձեռը բռնեցիք։ Ասի, պարոն վարչապետ, սենց խայտառակված հանրակացարանների ենք ապրում, որը 100 անգամ պաժառանք է, սաղ գիտեն ստեղ։ Շենքը սարքված է, 5 տարյակ է, էս վերջի արդեն հունվարից կայնած է շենքը։ 5 տարի ա քուչեքին ենք, պարոն վարչապետ։ 5 տարի ա 9 անձ ունեցող ընտանիքս վարձով քուչեքին ա։ Շենքը պատրաստ ա, խիչ են հանձնեմ ժողովրդին։ Ես չգիտեմ, պարոն մարզպետը ստեղ ա, մի հատ կանչենք։ Տրանսֆորմատորի խնդիր ա։ Ոնց թե էդ ով ա էդ ասողը։ Բա եթե Հանգիստ տեղը կայնի։ Դու տուն ես ապրում, հետ գործ չունես։ Իրանք ստանալու են տունը տեղի։ Էշկու տուն եմ կորցրել։ Դուք ստացել եք, որ 35 տարի այդ շենքի մեջ ապրել եմ, ցավը տանեմ։ Իրանք ստանալու։ Ադե ինձ լսի էլի վարչապետ ջան, ախր ես քեզ ընտրել եմ, ցավը տանեմ։ Ինձ լսի, 35 տարի Պատասխան չեք ուզում։ Չես լսել, ինչ պատասխանես։ Մարդը պատասխան։ 15, 35 տարի վարվել ենք, 35 հետ այդ շենքի մեջ։ Հմի տներներս քանդել են, 5 տարի Ասում ա չեք լսել։ տրանսֆորմատորի հոսանքի Սա քաշելու ստից բան ա։ Տրանսֆորմատորը քաշած ա, ջուրը քաշած ա, գազը, ձեզ են ասեմ։ Ձեզ են ասեմ։ Քաշած ա։ Վարչապետը դիկատ ա, վարչապետը բդիկատ ա, վարչապետը բդիկատ ա։ Ասում եմ, ինչ կապ ունի վարչապետը մեր տների հետ։ Բա վարչապետը չի ասում, Խալեչյան Սեդա 9 հոգանոց ընտանիք է։ Էս 5 տարի ա։ Իրականությունը ձգված։ Չգիտեք այդ շենքի մասին, պարոն վարչապետ։ Չգիտեմ։ Ես ում մոտ գնացել եմ, ասել են, վարչապետը գիտի, վարչապետը դիկատ ա։ Ասում եմ, երբ են սարքել ա։ 5 տարի ա քանդել են։ Ասում եմ, երբ են սարքել ա։ Հունվարին վերջացրել են։ Բա հունվարին վերջացրել են։ Չեն տալի։ Տիկին, Չեն տալի։ Տիկին ջան, շինարարությունը ավարտելուց հետո պրոցեսներ կա, որ պետք է անցնի։ Պրոցեսներ կա։ Վարչապետ, նպաստից կտրված, հիվանդանոցից կտրված, երեք անչափահաս երեխես քուչեքին ա, 5 տարի վարձ եմ տալի։ Բա ես երբ պետք է իմ տունը մտնեմ հիվանդ կնի։ Տիկին, ասում ենք, կառուցվում, ավարտվում ա պրոցեսները, որ տան, ինչ եք գոռում։ Կհետաքրքրվեք դուք հլա երբ Չէ, չեմ կավարտվի։ հետաքրքրվի, որովհետև գնում ա պրոցեսները, մարդիկ հայերեն ասում են։ Էստեղ են ասեց Վալոդիկը։ Հա, այստեղ են ասեց։ Վալոդիկ, դու պատասխանատու ես, որ վարչապետին ասում ես, որ բա որքան պատասխանատու ես, ասա տենամ, երբ պիտի տաք մեր տները, եկանք մեջին ապրենք։